1918 թվական առաջին աշխարհամարտն ավարտվել էր, հաղթած և պարտված կողմերը բանակցությունների միջոցով իրենց խնդիրներն էին լուծում, իսկ պատերազմի հրաշավոր ոչրագործը աշխարհում առաջին ցեղասպանությունն իրականացրած երկիր Թուրքիան անպատիժ էր։ 1919 թվականի հունվարին Ստամբուլում սկսվեց անտանտի, մասնավորապես Անգլիայի կողմից կազմակերպված դատավարությունը երիտ թուրքերի կառավարության դեմ։ Առաջին անգամ հնչեցին մի ողջ ազգ տեղահանելու և բնաջունջելու վերաբերյալ մեղադրանքները։ Աննախադեպ ոչրագործության գլխավոր կազմակերպիչներից և մեղավորներից ոչ մեկը դատարանում ներկա չէր, նրանք բարեհաջող փախուստի էին դիմել։ Երիտ թուրքերի դատավարությունը ձգձգվեց մի քանի ամիս, ի վերջո 1919 թվականի ապրիլի 12-ին գլխավոր դատախազը հրապարակեց իր մեղադրական եզրակացությունը։ Հենվելով անարարկելի փաստերի վրա, դատարանն ապացուցված համարեց ներկայացված բոլոր մեղադրանքները և հեռակա մահվան դատապարտեց երիտ թուրք պարագլուխներ Էնվերին, Թալիաթին, Ջեմալին, դոկտոր Նազմին և մյուսներին։ Բոլոր թերթերը միաբերան գրում էին, թե հաղթեց արդարությունը, հանցագործները ստացան արժանի պատիժ, բայց ով էր իրականացնելու այդ դատավաճիռը, երբ գլխավոր հանցագործները ազատ էին, ապա հով վայելքների մեջ ապրում էին Բեռլինում, շրջակայում Եվրոպայում ու Ռուսաստանում։ Այս ձևական դատավարության մեղադրական որոշումները այնքան ժամանակ մնացին թղթի վրա, մինչև որ մարդասպաններին գտան հայ վրիժառուների գնդակները։ Հին հունական վրեժի աստվածուհու Նեմեսիս անվանումը ստացավ գործողությունը, որն իրականացնելու համար կազմավորվեց պատասխանատու մարմին՝ Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպան Գարեգին Բաստրմաճյանի Արմեն Գարոյի ղեկավարությամբ։ Գործողության օպերատիվ ղեկավարությունը և նյութական ապահովումը հանձնարարվեց ճանաչված գործիչներ Շահան Նաթալիին, Հակոբ Տեր-Հակոբյանին և Գրիգոր Մերժանովին։ Հրաչ Փափազյանի գլխավորած խումբը պետք է տեղեկություններ հայթայթեր երիտ թուրք պարագլուխների գտնվելու վայրերի մասին։ Նեմեսիս գործողության ընթացքում հայ վրիժառուների համար թիրախ դարձան նաև մուսաֆաթական Ադրբեջանի այն պաշտոնյաները, որոնք կազմակերպել և իրականացրել էին Բաքվի, Ելիզավետպոլի, Շուշիի, Նուխիի, Շամախի հայության սպանդը։ 1920 թվական 19 հունիսի Թիֆլիս։ Արամ Երկանյանը գնդակահարեց Ադրբեջանի վարչապետ Հայատյաց Ֆաթալի Խան Խոյսկուն, Բաքվի 1918 թվականի սեպտեմբերյան ջարդերի գլխավոր կազմակերպիչներից մեկին։ 1921 թվական 15 մարտի Բեռլին, Շարլոտենբուրգում Հարդենբերգ փողոցում Սողոմոն Թեհլիրյանը գնդակահարեց 1915-ի հայոց ցեղասպանության գլխավոր կազմակերպիչներից մեկին՝ Թալիաթ Փաշային։ 1921 թվական 18 հուլիսի Կոնստանտնուպոլիս, Միսակ Թորլակյանը Պերա Պալաս հյուրանոցի մուտքի մոտ գնդակահարեց Ադրբեջանի նախկին ներքին գործերի նախարար Բեհբուդ Խան Ջիվանշիրին։ 1921 թվական 5 դեկտեմբերի Ռոմ, Արշավիր Շիրակյանը գնդակահարեց Թուրքիայի նախկին վարչապետ Սայիդ Հալիմիին։ 1922 թվական 17 ապրիլի Բեռլին, Արշավիր Շիրակյանը և Արամ Երկանյանը Բեռլինում գնդակահարեցին Ջեմալ Ազմիին և Բեհաեդդին Շաքիրիին։ 1922 թվական 22 հուլիսի Թիֆլիս, ուշ երեկոյան 22:30-ի սահմաններում Պետրոս Մեծի փողոցում Չեկայի շենքի առաջ հայ վրիժառուներ Արտաշես Գևորգյանը և Պետրոս Տեր-Պողոսյանը գնդակահարեցին 1915-ի գլխավոր կազմակերպիչներից մեկին՝ Ահմեդ Ջեմալ Փաշային։ Ցեղասպանության ենթարկված ժողովրդի զավակները այդպես վրեժխնդիր եղան ոչրագործներից։ Ասենք, որ Նեմեսիս գործողության ընթացքում չի տուժել ոչ մի պատահական մարդ։